Կյանքում միջինգույցություն չունի, կամ պիտի լավը լինի, կամ չլինի։ Սավարթան Մամիկոնի Ղարագյոցյանի նշանաբանն է, ով իր կյանքի 37 տարիներին ապացուցեց, որ իր համար ամենակարևորը ամեն ինչում լավագույնն անելն է։ Ասեց, ապացուցեց, ապրեց այդ սկզբունքով ու 37 տարվա կյանքը բյուրեղացրեց մի քանի տողում։ Այդ ճանապարհին կերտեց մի կյանք, ուր բազում հիշողություններ կան։ Նրան ճանաչողների ամեն մեկի սրտում խոր մորմոք կա, թաքնված թախից։ Յուրաքանչյուրի մոտ Վարդան Ղարակյոցյան անունը զգացմունքների փոթորիկի առաջացնում։ Դժվար է խոսել մի մարդու մասին, ով թույլ տվեց ինձ զգալ երջանիկ լինելու բերկրանքը։ Վարդանի հետ հանդիպեցինք շատ պատահական։ Մեր ընկերներից մեկի հարսենյաց արարողության ժամանակ, այնուհետև ժամադրվեցինք և հանդիպեցինք հենց այդ շրջարանում, որը դարձավ մեր ընտանիքի համար շատ ճակատագրական։ Վարդանի հետ ապրեցի ընդամենը 7 տարի, ստեղծելով գեղեցիկ ներդաշնակ մի ընտանիք։ Անասելի է վիշտս, բայց և հպարտ եմ նրանով, որ նրա կինն եմ, նրա երեխաների մայրն եմ։ Դժվար է, շատ դժվար է անցյալով խոսել մի մարդու մասին, որը իր ողջ էությամբ լրացնում էր մարդկային կյանքը։ Դժվար է անցյալով խոսել մի մարդու մասին, որը ամբողջ իր էությամբ խիղճ էր, հոգեբան էր, նրբազգաց էր, նրբանկատ էր, հումորով էր և շատ երեխայասեր էր։ Իմ աշխատանքային 50 տարիների ընթացքում առաջին հայրն է եղել Վարդանը, որ եկել է մասնակցել իր փոքրիկների հանդեսին։ Ահա կանգնած ենք ձեր առաջ, երախտապարտ ու գլխահակ, թող մեր սրտի թրջյուրները խողան ջառնան ձեր կրծքի տակ։ Իմ հայ զինվոր, հաղթանակած զինվոր, հաղթող զինվոր, շատեր են դասն հայրենյաց, ավարայի ճակատամարտի Վարդանատ պատերազմի քաչերոսների արյունով մաքրած, դու մեր Վարդան ես Մամիկոնյան, Անդրանիկը քադրավար, մեր Մոնտեն ես հերոսացած, Արգածի դե Թաթերոսյան ես կոմանդոր, ապավեն ես մեր սամանի, ուրախ օրը մանուկների, մեր մայրերի հույսն ես լույսը, մեր հայրերի բազկի ուժը, մեր պետության պատիվն ու հույս։ Իրանի 1977 թվականի օգոստոսի 1-ի օրը, այդ օրը ծածկ դարձա ես, ամուսինս էլ պապին դարձա, ուսանողս հավաքվեցին բոլորս, ուրախցել բոցնը ծնդել ուսանոցում, վաթոր ենք ունեցել, ես Վարդանը ծածկ դարա, ուրախցանը չապ սաման չկա, Իրանի տվին մեզ բաժակ-բաժակ իղպեցին, Վարդանացրվել, ուրախացեք բոլորդ, որտեղ ասա ուրախությունը, ինչի հիմա էլ չեմ ուրախանում։ Բնականաբար պետք է հոգուցով սկսել հիշել Վարդանին, ցավոք, պետք է հիշել Ղարագյոզյաններին, բոլորին։ Այդ ազգանունը զարդարում է մեր մետաղակիրների տախտակը, բազում անգամներ կրկնված է Ղարագյոզյան։ Եվ սեպտեմբերին էլ ես սպասում էի Վարդանի Բալիկի Գալստյանը դպրոց, որպես նրա առաջին ուսուցչուհին։ Ցավոք, Վարդանը այսօր չի բռնի իր Բալիկի թաթիկը ու դպրոց բերի։ Եվ նա դպրոց մտավ, այն լայնախոր ճակատին արդեն կար կնիքած նրա ապագան, գիտակից, խելացի, մտածում էի դասարանի, որ նստարանին նստի Վարդանը, որ տեսանելի լինի այնքան լավն էր, բայց նա մեկ է ամեն տեղից է տեսանելի,
այսօր էլ է տեսանելի Վարդանը։ Գիսաստղի նման Վարդանը փայլելու է Գորիս երկնակամարում։ Վարդանի նման ընկերոջ մասին անցյալով խոսելը շատ դժվար է, հավատացեք։ Մենք թվում է, թե ես ամեն ինչը մի հատ դառը երազ է կարթնանակ ու Վարդանը նորից մեր հետ կլինի։ Վարդանին ճանաչում եմ դեռևս 90-ական թվականներից, ուսանողական տարիներից։ Մենք ինքը էությամբ լիդեր էր, կազմակերպչական մեծ հմտություններ ուներ։ Դասանի լիդերն է եղել, առաջնորդը, նրա խոսքը բոլորի համար, դասանի աշակերտների համար շատ ընդունելի է եղել։ Մեր վերջի զանգի ամբողջ արարողության ժամանակ և բեմի վրա, և նրանից հետո, երբ աշակերտները առանձնացել են, բոլորը լսել են, թե Վարդանը ինչ հրահանգ պետք է տա։ Բոլոր կատարող, բոլորի մտքին կատարող, բոլորի նկատմամբ սերը սրտնում, գոնե մի փոքր, մի փոքր, անուշադր լիներ շրջապատի նկատմամբ, բոլորի նկատմամբ շատ է։ Շատ նպատակասլաց, կատարող, պարտաճանաչ ազնվորություն է եղել և աշխատանքում, և կյանքում, և որպես ընկեր։ Գրագետ, գիրտ, ազնիվ և ամենակարևորը ինքը շատ հոգատար և հուսալի ընկեր էր։ Նա ամեն բնակավարից տեղյակ էր, ամեն ինչից, ամեն հարցի շուրջիների հստակ ու հիմնավոր կարծիքը։ Ընկերների շրջանում մեկ Վարդանին հիմնականում պրոֆեսոր եք ասում շակետավոր, ինքը մեր առողջական խնդիրների հետ կապված բոլորիս միշտ տալիս էր շատ հուսալի և հուսադրող, ճիշտ խորհուրդներ էր տալիս միշտ։ Միանգամից պակասությունը զգացում էր Վարդանի, որ ասեք ընկերներով հավաքվում ենք, գախնապահ էր, ահավոր ու ամեն ինչից ինքը տեղյակ էր, ամեն ինչից։ Մենք որ մի բան իմանում ենք, ինքը մի օշուտ էր մեզանից իմանում ու իր ամենակարևոր հատկանիշներից, բնավորության գծերից մեկը նա էր, որ ինքը ահավոր պատասխանատու էր, ամեն ինչի նկատմամբ։ Ինքը բնավորության վատ գիծ չուներ, դենց բան չկար, մի վատ բան չկա, որ հիշենք ու դրանով ասենք լավ, ես ինչ վատ բանը արեց, ամեն ինչն էլ, շատ մարդասեր, բարեկամասեր, ընկերասեր, հարևանասեր, չգիտեմ, ամեն լավագույն բաները, մարդկային բոլոր բաները իր մեջ ամփոփված էր, ամեն ինչ։ Ծով համբերությունը, հավատարմությունը և անսահման նվիրվածությունը բոլորի նկատմամբ և զգացի տարիների ընթացքում, որ ես չեմ սխալվել։ Դպրոցի բազմամյա պատմության շղթայով շատ սերունդներ ու աշակերտներ են եկել ու անցել։ Շատերի անուններն ու դեմքերը մոռացության են տրվում։ Շատերը, սակայն, առավել անհատականությունները խոր ու անջնջելի հետք են թողում հիշողության մեջ։ Այդ անհատականություններից մեկը Վարդանն էր, որ տարբերվում էր բոլորից։ Վարդանին 2 տարի դաս եմ տվել, չեմ հիշում, ուզում եմ հիշեմ անընդհատ, մի անգամ դիտողություն առած լինեմ։ Այն ժամանակ էլ ոնց որ հասուն էր ինքը, եթե 3-րդ ու 3-րդ դասարանում դասավանդել, ոնց որ հասուն մարդու հետ գործ ունենայիր։ Մեր ամեն մի օրն է հիշարժան, որտեվ նա կարողանում էր մի չնչին բանից մեր օրը դարձնել, շատ հետաքրքիր, շատ բովանդակալից։ Դժվար է ինչ-որ բան հիշել, ասում եմ, որտեվ այնքան շատ են դրանք, մեր ամեն մի րոպեն, մենք վայելել ենք կյանքը մեր փոքրիկ ներդաշնակ ընտանիքի հետ։ Հիշել միայն այն, որ անսահման սիրում էր իր ընտանիքը, իր բալիկներին և իմ մասնագիտության մեջ էլ ցանկացած իմ որոշմանը նա միայն ընդունում էր շատ մեծ նվիրումով ու առանց քննարկելու դա կատարվում էր։ Այսինքն հենարարներ ինձ ամեն հարցում և ընտանեկան և մասնագիտական։ Ճիշտ է, ես շատ կարճ ժամկետով եմ նրան դաս տվել, ընդամենը երևի 1 տարի, բայց Վարդանը այնպիսի տպավորություն էր թողել ինձ վրա, որ ես ամեն անգամ նրան առանձնացնում էի և դասում ամենալավ, ամենաինքնատիպ,
աշակերտների շարքում։ Նրա հետ երբեք չէիք ձանձրանա, նա մեծ էներգիա ուներ, լավ եռանդուն էր, ու իր գործը ինչ անում էր, շատ հավեսով էր անում, նվիրվում էր ամբողջ էությամբ, ամբողջ հոգով իր գործին։ Սիրում էր միշտ մեր բոլորիս կանչեր, միջոցառումներ կազմակերպել, ու սկզբից մինչև վերջ գլխավոր դերում Վարդանն էր։ Հենց սկսած միսներ կտրտում հավեսով, կրակներ վառում, խորոված էր անում, թամադայություն էր անում շատ լավ։ Իմ միջանց մեր ընկերների հետ կապված առիթների թամադան միշտ Վարդանն էր։ Կռիվներ բան արել եք, չէ՞, այսքան ժամանակ ոչ մի անգամ իր պատճառով կռիվ չի եղել։ Միշտ ինքը իր ամեն մի քայլում ինքը միշտ ճիշտ է եղել, ասենք մենք ենք մի բան եղել, կռիվ եղել կամ ինչ-որ, բայց իր պատճառով ոչ մի անգամ կռիվ չի եղել։ Բարձր գիտելիքների տեր, մասնագետ է եղել որպես տնտեսագետ, որպես իր գործի գիտակ, որպես ընկեր, որպես աշխատանքային ընկեր, էլի Վարդանը անփոխարինելի է եղել, որպես լավ ընկեր, որպես լավ մասնագետ։ Վարդանի ընտանիքին ես նաև մոտիկ եմ, որպես ասենք ինքը մեր թաղամասի փեսա, սենց ասենք ինքը Տաթևիկը իմ հարևանի, իմ մոտ հարևանի շենգուսների ընտանիքի աղջիկ է, և Վարդանը ամուսնացել է Տաթևիկի հետ, ունեն շատ լավ ընտանիք, են ձևավորել լավ բալիկներ։ Ինչ չի, որ ինքը մեր ընկերն է գովում եք, իրան սաղ քաղաքն է ճանաչում, ինքը իսկայնց անթերի մարդ էր։ Մենք վերջին զանգից հետո գնացել ենք այս Թոսկապից վերև մի աղբյուր կա այնտեղ, մեր քեֆից հետո մրցույթ էին դրել, բարի մրցույթ, 4 հոգով, 2 աղջիկ, 2 տղա, անգամ բարի մեջ նա վերջում մնաց մենակ որպես հաղթող։ Շատ լավ պարում էր, ինչու՞ չէ, նաև երգում էր։ Նա բացի լավ ընկեր, հոգատար, հուսալ ընկերներուց բացի նաև շատ լավ եղբայր էր իր ընտանիքի արժանի զավակ էր ծնողների համար, օրինակելի ամուսին էր, երեխաների շատ բարի հոգատար հայր էր, նա շատ էր հպարտանում իր ընտանիքով, իր երեխաներով։ Բժշկությունը իր համար հոբին էր, այդ ամեն տեղ, որ տենց խոսում էր, մեկից տեղն ացավում մեկին տեղ, դա ամեն ինչը գիտեր, դա ամեն ինչը ասում էր, թեկուզ կանած, ասենք, տենց վերաբերյալ բեն, բժշկությունը ոնց որ իր համար հոբին էր, էլի, այդ տենց սիրում էր։ Հանդիպումից հետո նույնիսկ իմ մոտ հարց առաջացավ, ինձ թվաց, թե ճիշտ չի ասում իր մասնագիտությունը, որտեղ բավականին բժշկությունից տեղյակ էր, շատ քաջատեղյակ, և սիրում էր նորությունները, նույնիսկ երբ տանը ինչ-որ նորություն էի փորձում բացահայտել մասնագիտությունը, նա պարտադիր պետք է իմանար, ասա, ինչ, ասում եմ Վարդան ջան, ախր դա մաս, չէ, դու ինձ ասա, ես պիտի իմանամ, սիրում էր, երևի թե իր երկրորդ հոբին դա բժշկությունն էր, կատակով միշտ ասում էր, եթե ինչ-որ մեկը ինձ դիմում էր մասնագիտական, ասում էր, իրան մի դիմեք, ինձ դիմեք, ես կասեմ, կատակով և ինչ միշտ սիրում էր, նա ամեն ինչում էր երևի, թե որոշակի չապով ամեն հարցում ինչ-որ ուներ ինվորմացիա, ծանկացած հարցում, դրա մեջ ամեն անգն հատելին, որ 7 տարվա մեջ ես նրանից չէ բար չլսեցի, ծանկացած հարցում, եթե ես դիմեի, ասեի Վարդան, արի այս հարց, նույնիսկ համամիտ չէր, երբեք ինձ չէր ասի։ Երևի թե մարդկային ամենամեծ արժեքներից մեկն էր, որ նույնիսկ չէր կատարում իմ ասածը, բայց չէր ասում։ Այսօր դատարկ է Վարդան Ղարակյուսյանի աթոռն աշխատատեղում, ընկերների կողքին ու ամենակարևորը իր ընտանիքում, բայց լեցուն է նրանց սրտերի հիշողություններով, լեցուն նրանից հաղորդված բարությամբ, մարդկայնությամբ, համբերությամբ և Վարդան Ղարակյուսյան մարդտեսակի բացառիկությամբ։ Տղան ֆիզկուլտամբիոնում էր, ազգանունով ճանաչել, որ ինքը Ղարակյուսյան Մամիկոնի տղան է, ասում էր, Վարդան, բա դու մի պրոբլեմ չունես, որ ինձ մոտենաս, ասում էր, չէ, Կարլեն ձյաձյա չունեմ։ Ուսանողական տարիներից հիշում եմ, երբ դասերից հետո մենք միշտ ընկերներով հավաքվում էինք երիտասարդական մետրոյի անցումի տակ, ու մի մոմենտ Վարդանը սկսեց քիչ երևալ։ Վարդան էլ են մարդներ, որ իր բացակայությունը միշտ զգացում էր, ինչպես հիմա նույնն են վաղթ։
Ես պատճառը հարցրեցի, նա ասաց, որ փոքր ախպերը Կարենը ուսանող է, ու ինքը պիտի միշտ շուտ ընգնա, որ փոքր իր ախպոր համար։ Այսինքն ուսանող լինելով նա արդեն ուսանող էր պահում։ Հերթապահելուց բալիկներս որոշել ենք, մեկը մեր տանը պետք է մնա, մեկը մայրիկի տանը, ու ամեն հերթապահությունից առաջ բալիկների մեջ վերջ է, թե ով պետք է մնա պապայի մոտ։ Մի այլ կարգեր վերաբերվում։ Այդ փոքրիկ տարիքում նա փորձում էր երեխեքին, չգիտեմ, երևի թե նախախնամություն ուներ, ամեն քնելուց իրենք պապան իրենց համար պետքա կյանքի հեքիաթներ կարդար։ Ասում էի, Վարդան, փոքր են, դեռ չեն հասկանա, ասում էր, ոչինչ։ Գուցե ինչ-որ բան զգում էր։ Ռուսաստանը եկիր, դե հերագրով շնորհավորում ենք, ճիշտ է ծննդյան օրը, բայց իմ սրտում մի բան ծաղկեց, որ անպայման պետք է ես ծորանս ուրախացնեմ, մի բան ասացնեմ, որ հիմա կդարձամ։ Վարդան, իմ սիրելի, քաղցր բալիկ, շնորհավորում եմ 10 տարին, 10 դառնա 100 տարի, այդ էլ քիչ է, դեռ ավելին, միայն կյանքդ ուրախ լինի։ Իսկ դու ծնվել ես ապրելու համար, սիրիր սովորել, սիրիր աշխատել, ինչպես է հարմար, եթե գիտության ծառնել բարձրանաս, կձգտես դառնալ անպայման լավ մարդ։ Վերջին անգամ լավ եմ հիշում այդ չարաբաստիկ դեպքից մի քանի օր առաջ, նա հանդիպեցի բանկում, երբ շրջվեցի, տեսա մի ծանոթ դեմք, նայց ժպտաց, մի ուրիշ շպիտ էր դա, որ ես հիմա մինչև հիմա չեմ մոռանում։ Ինձ թվաց մի լույս էր ճարակում, ու հիմա երբ նա չկա, ինձ թվում է այդ լույսը պակասեց, այդ լույսը հեռում անհետացավ։ Հարսանիքեր, Մղթարի հարսանիքներ, ես վատ զգացի, այդքան մարդ կար, 300-400 մարդ կար այդտեղ նստած, այդքան մարդու մեջ Վարդանը զգաց, որ ես վատ եմ զգում, ինքը պարում էր Տաթևիկի հետ, և ես մնացի զարմացած, որ այդ մարդու մեջ ինչպիսի նրբանկատություն, զգայունություն և մարդու նկատմամբ ուշադրություն կա, որ այդքանի մեջ ինքը տեսա, որ ես ինձ վատ եմ զգում, ու անմիջապես թողեց պարը, մեքենան վերցրեց և ինձ տուն հասցրեց։ Տալիս աղջիկն էր մեր տանը մնում, ինքը երկրորդ կուրս էր, նա ընդունվեց առաջի կուրս, միասին, ուրեմն իմ երկու երեխաները ու ինքը և Տալիս աղջիկը, 4 ուսանողներ իրար հետ ապրում էին, փոքր երկու սենյականոց բնակարանում, բայց այնքան իրար հետ կապված էին։ Տալիս աղջկան, ասում էր, Հերմին է, իմ աղջկա անունն էլ ա Հերմին է, եթե ես հանկարծ քեզ մի նկատողություն անեմ, դու չնեղանաս ինձանից, քանի որ իմ հորաքրոջ տանն ես ապրում, ուրեմն իմ քույրիկն ես, ես քեզ ուրեմն հարազատ քրոջ նման եմ ընդունում, երբ որ ավարտես, արդեն այն ժամանակ կդառնաս բարեկամ։ Վարդան Մամիկոնի Ղարագյոցյանը ծնվել է 1977 թվականի օգոստոսի 1-ին Գորիսում, թիվ 2 միջնակարգ դպրոցն ավարտել ոսկե մեդալով, այնուհետ Երևանի պետական համալսանի Էկոնոմիկա և կառավարում բաժինը։ Հայոց բանակում ծառայելուց հետո աշխատանքի անցել Որոտանի հիդրոէլեկտրակայանների համալիր Փակ բաժնի տիրական ընկերությունում։ Ամուսնացել է Տաթևիկ Շեգունցի հետ և երջանկացել դուստրերի Մարիի և Նարեի լույս աշխարհ գալով։ Վարդանի մեջ կար իր մասնագիտության նկատմամբ իր վստահությունը, ձգտումը, եթե ունեցել է մի նպատակ, ձգտել է և ինքը իր նպատակին հասել է։ Ես ասեմ, շատ դժվար է եղել մի անգամից մեր համար էլ նոր փորձառություն եղել այդ վարկային ծրագրում աշխատել է միջազգային կազմակերպությունակայով, W բանկը, միջազգային մեծ կազմակերպություն, 51 միլիոն եվրոյի վարկային ծրագիր, և մենք վստահեցինք Վարդանին, ու Վարդանը իր այդ մեր վստահությունը լրիվ հիմնավորեց, որ ինքը կարա
աշխատի ու եւ կարա իրականացնի այդ ծրագրի տնտեսական հիմնավորումները։ Ասենք ընկերությունը ստեղծումը նրա որ ասենք շփումից դու իր մեջ տեսնում ես քո բնավորության գծեր, ինքը քո մեջ է տեսնում, այդտեղից առաջանում ընկերություն։ Այսքան ժամը 20 տարի է, որ ընկերություն եք անում, 90-ական թվականներից չէ, ասենք այն լույսի, ծրտի, որ հաշ եղել, մենք միասին ուսանող եք եղել այդ ժամանակ, մենք էինք գնում իրանց տանն էինք մնում, իրանք էին գալիս մեր տանն էին մնում, ու տենց շատ, ասենք ոչ մի հատ այնպես բան չի եղել, որ մեկս մեկից նեղանանք, թեկուզ մի օրով, թեկուզ մի ժամով։ Ես բացի ընկերությունը միասին աշխատում եք ես նավարտանը մի հիմնարկում, Ռոտանի հեգերի համագարքում, ու նեղել ինքը, ասենք իրան շատ մեծ հարգանքա վայելել Վարդանը Ռոտանի հեգերի համագարքում, թե որպես ինքը մարդ, թե որպես ինքը իր մասնագիտությամբ, բոլորը հարգել են, բոլորը սիրել են, միշտ հոգատար ու հուսալի մեր հետևին կանգնած էր, մեկ միատ մեծ մեջք էի զգում, որ Վարդանը մեր հետևին կանգնած էր, միշտ, ու այս պահին էլ նոր, ոնց որ կամաց-կամաց, այդպես զգում եք իր ապակայություն, շատ դժվար է, իսկականից շատ դժվար է, որ էլի ես չեմ էլ պատկերացնում, որ հիմա Վարդանը մեր, միշտ մտածում եմ, որ այս օրինի վաղնի, էլի Վարդանը մեր կողքին կլնի, էլի պիտի կապը պահեի, գնալ, շատ չեմ կարող ասեմ։ Չէի ասի հիշատակը, նա ինձ համար կոնկրետ համարում է միշտ կենդանի, ինձ թվում է նրա պահվածքը, նրա դիրքորոշումը, նրա ընկերական սերը շրջապատի և աշխատանքի վայրում, միշտ իր ընկերների, իր ճանաչողների, իր հարազատների սրտերում միշտ վարքը մնա։ Վարդանը եղբորս աղջկամուսին էր, իմ շատ սիրելի, իմ ընտանիքի ծաղիկի, Տաթևիկի ամուսինը, ու այսօր ես չեմ պատկերացնում Տաթևիկին առանց Վարդանի տեսնել, որտև նրանց ամուսնության տարիների ընթացքում այդքան գեղեցիկ, այդքան ներդաշնակ, այդքան սիրող ամուսիններ երբևէ ես ոչ մի տեղ չեմ տեսել։ Ու այսօր ինչքան էլ որ դաժան ու ծանր լինի, ասենք, որ նա մեզ հետ չէ, այնուամենայնիվ ես մտածում եմ, որ Տաթևիկը Վարդանը իրեն այնքան ուժ կորով կամք և սեր է տվել, որ իր բալիկների միջոցով, իր ընտանիքի կայունության միջոցով, իր ընտանիքի Տաթևիկի մեջ եղած մարդկային արժանիքների շնորհիվ նա երբեք թույլ չի տա, որ Վարդանը ընդհանրապես չլինի։ Ինձ համար Վարդան մարդկային տեսակը չի կարող ավարտվել, քանզի մենք ունենք հրաշք երկու բալիկներ, և ես ամեն օր կփնտրեմ ու կգտնեմ Վարդանին իր բալիկների մեջ, և այն նպատակները, ինչ ուներ կապված մեր բալիկների մեջ, ես պետք է ամեն ինչ անեմ, որ իրագործեմ, և դրանով ինձ մարդկանց ապացուցելով, որ նա կա, որ նա դեռ շնչում է իր բալիկների միջոցով։